Makarich, փոխեցի ապարատը, ընդունիր, թրա առանց սուգելու. Կարող ես փոչից քաշես, վիշապն արդեն չի կծում. Իսկ ես մերի նրորդի համար շտուցերներ փոքեցի. Իսկ իներորդը, ճո-ճո. Մյուսները իչել են? Բա ոնց? Ինչու ես այդպես տխուր? Իներորդն ափսոս էր. Ընկեր հրամանատար, մարտական առաջադրանքը կատարելիս խփեցին. Ռազմաճակատի գիծն անցնել հնարավոր չէր. Հենց այդ պահին օգնության հասավ մեր հետևակը. Իրեն օդանավակայանում տղերքը մեզ էր նվիրեցին, նոր-նոր է. Բարև, բաթյա. Բարև, սատանի ճուտ. Պարաշուտն էլ, ճուճու. Այս! Վերջ, վերջ, նվագախում փորձին, գնացինք, ով ջոկում է դոն ու ֆան, իմ ետևից. Ախ, այս իգնագործնայությունը, փոխանակ անձակատմը հանգստանա երկում են. Ով ասաց, թե երկը պետք չէ մեզ կրվում? Մարդից հետո մեր սրտեր ավելի ջերմ են երկում. Թրիչքի պատրաստ? Թրիչքի պատրաստ?